Հունվարի 25-ին ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Օշական համայնքից ոստիկանություն բերման ենթարկեցին 62-ամյա մի բնակչի։ Նրա անձնական խոզարկության բաշկոնի գրպանից հայտնաբերվեց թղթով փաթեթավորված կանեփանման դեղնականաչավուն չորացված մանրացված զանգված։ Ըստ բերման ենթարկվածի հայտարարության հայտնաբերվածը թմրամիջոց է։ Նշանակվել են փորձաքննություններ, նախապատրաստվում են նյութեր։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։